Բարև բոլորին, այսօր մարտի 6-ն է, օրը չորեք 7-ի և լուսնային 26-րդ օրն է, որը սկսվում է առավոտյան շուտ 07:10 րոպեից մինչև մարտի 7-ը ժամը 07:39 րոպե։ Օրվա գույները դա կանաչն է և դեղինը, օրվա քարերը ժադեիտը և խրիզոպրասը։ Օրվա կարգախոսն է դա հավասարակշռություն գտնելը հաջողության գրավականն է։ Օրվա խորհրդանիշը դա դոդոշն է և ճահիճը։ 26-րդ լուսնային օրը այդքան էլ բարենպաստ օր չէ։ Այսօր ձեր տրամադրությունը անընդհատ կարող է փոխվել։ Այսօր չարժե ինչ-որ բան անել կամ սկսել, քանի որ այդ օրը ոչ մի բան ձեզ մոտ չի ստացվի։ Ամեն ինչ շատ անբարենպաստ կստացվի ձեր և ձեր գործունեության համար։ Աշխատեք այսօր գումար չծախսել խոշոր գնումների վրա, քանի որ ապագայում կտեսնեք, որ ձեզ ընդհանրապես պետք չէր դա։ Ուշադիր եղեք, հնարավոր են կողոպուտ և կարող է որևէ բան նաև դուք ինքներդ կորցնեք։ Եվ իհարկե, եղեք հավաքված, քանի որ այսօր հնարավոր են շատ կոնֆլիկտներ։ Փորձեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, որպեսզի խուսափեք կոնֆլիկտներից։ Շփվեք միայն այն մարդկանց հետ, ում իսկապես վստահում եք։ Այսօրվա համար մի ծրագրեք որևէ ճամփորդություն, այլ պարզապես մնացեք տանը։ Վարորդներին խորհուրդ, որ շատ զգուշ լինեն և վեճերից և հատկապես մեքենա վարելիս։ Հնարավոր են արտակարգ իրավիճակներ։ Փորձեք վատ բաների մասին չմտածել, այլ մի լավ բաների մասին մտածեք։ Նաև հարաբերություններում կարող են լուրջ վեճեր լինել։ Վեճերից հետո կարող է ձեզ ավելի դատարկ զգաք և ընկճված։ Եթե կարողանաք հաղթահարել ինքներդ ձեզ և ապագայում ձեր մեջ զարգացնել մեծ համբերություն, ինչպես նաև ուրիշներին ներելու կարողություն, ապա կկարողանաք տիրապետել լուսնի այս ծանր էներգիային և այն վերածել մաքուր սիրո, ինչը ձեզ թույլ կտա դառնալ իսկապես երջանիկ և պայծառ մարդ։ Առողջություն, ուշադրություն դարձեք ձեր վահանաձև գեղձին, սրունքներին, կոճերին և մկաններին։ 26-րդ լուսնային օրը դուք պետք է ուշադիր հետևեք ձեր առողջությանը, քանի որ այս օրը ծագած հիվանդությունները կարող են շատ լուրջ լինել և հանգեցնել վտանգավոր հիվանդությունների։ Սպորտով զբաղվելիս ձեզ շատ մի ծանրաբեռն եք, կարող եք վնասվածքներ ստանալ։ Այսօրը չի կարելի նաև մի սուտել։ Կարող են խնդիրներ առաջանալ աղիքների և ստամոքսի հետ։ Այսօրը հարմար է մերսման, հատկապես ասեղնաբուժության, ինչպես նաև կոսմետիկ պրոցեդուրաների համար։ Դեմքի խնամքի համար բարենպաստ շրջան է, բայց ոչ մի դեպքում մի դիմեք ատամնաբուժի, հատկապես ատամի հեռացման համար։ Կարող եք նվազեցնել գորտուկները, խալերը և մաշկի այլ թերությունները։ Լուսնային 26-րդ օրը ազդրերը, եղունները և ատամները խոցելի են։ Հիանալի օր է մաշկի բուժման և գեղեցկության սրահներ այցելելու համար։ Այսօրը նաև չարժե վերանորոգում կամ շինարարություն սկսել։ 26-րդ լուսնային օրը շատ վատ է աշխատանքի և բիզնեսի համար։ Այսօր անհնար է որևէ բանակցություն վարել։ Պետք չէ գործարքներ կնքել, պետք չէ ֆինանսական գործարքներ իրականացնել։ Գործարարները պետք է հատկապես զգուշ լինեն և ուշադիր լինեն իրենց գործընկերներից։ Հնարավոր են վեճեր ու սկանդալներ գործընկերների ու վերադասների հետ։ Լավ օր է փաստաբանների համար։ Նրանք առանց ջանք գործադրելու իրենց գործը շահելու են, պաշտպանելով հաճախորդին դատարանում։ Իսկ ուսանողները, ովքեր նոր են սովորում, իրավաբան դառնալու համար, անկասկած լավ կհանձնեն իրենց քննությունները։ Այսօր բարենպաստ շրջան է նրանց համար, ովքեր որոշել են թողնել աշխատանքը, դուրս գալու հետ կապված խնդիրներ չեն լինի։ Բացարձակապես հարմար օր չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, քանի որ շատերի համար օրը ծանր է էմոցիոնալ առումով և չունի ռոմանտիկ դրամադրություն։ Հարմար օր չէ ժամադրության, ամուսնության կամ նշանադրության համար, օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար, լավագույն օրը ամուսնալուծության համար։ Մազերը կտրել չի կարելի, իսկ ներկեր կարելի է, կլինեք ավելի մարդամոտ և գրավիչ։ Բեղնավորված երեխային սպասվում է հարստություն և փառք։ Նա կարող է շատ բանի հասնել, բայց տարօրինակ կերպով։ վտանգավոր փառասիրությունը կարող է խոչընդոտ դառնալ նպատակին հասնելու համար։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին, քան բարի գործերի համար։
26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ եւ հարուստ կլինի, բայց հնարավոր է նաեւ որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոք, ով ծնվել է 26-րդ լուսնային օրը, պետք է սովորի բերանը փակ պահել։ Ընդհանրապես, հնարավորինս քիչ խոսել։ Ձեզ թույլ մի տվեք բամբասել։ Եթե ինչ-որ մեկին խոստում եք տվել, պետք է կատարեք այն։ Որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի, այս լուսնային օրերին երազները ցույց են տալիս ձեր բնավորությունը։ Ձեր երազներում դուք կարող եք իրականում տեսնել ինքներդ ձեզ։ Եթե դուք ձեզ հաջողակ, ամենակարողն եք զգում, ապա ժամանակն է իջնելու երկնքից և սթափ գնահատելու ինքներդ ձեզ։ Եթե դուք ինքներդ ձեզ դժբախտ եք տեսնում, դուք շտապ պետք է բարձրացնեք ինքնագնահատականը և հարգեք ինքներդ ձեզ։ Բայց աշխատեք շատ ուշադրություն չդարձնել երազներին, այլ լավ նայեք ինքներդ ձեզ և գնահատեք ամեն արժեքավոր բան։ Այսօր երազներն իրականանում են, և դրանք նաև հանգեցնում են ցանկությունների իրականացմանը։ Ժամանակն է ձեռք բերել այն ամենը, ինչ ցանկանում եք։ Այցելեք տաճարներ և եկեղեցիներ։ Այսօրվա քարերը դա նաև թալիսմանները, զարդանախշն է, դեղին նեֆրիտը, ժադեիտը և քրիզոպրազը։ Այսօր նաև խորհուրդ չի տրվում բույսեր տնկել։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը՝ առօրյա գործեր, մերսում, սպա, կոսմետիկ ընթացակարգեր, փոքր գնումներ։ Ինչից պետք է խուսափեք այս օրը՝ նոր առաջադրանքներից և նախագծերից, հաղորդակցությունից, մասնակցություն հանրային միջոցառումներին, լուրջ ձեռքբերումներ և ակտիվ սպորտից։ Օրը չորեքշաբթի է և Մերկուրի օրն է, շատ ակտիվ օր է, հագիցած տարբեր միջոցառումներով, ճամփորդություններով, հանդիպումներով և ծանոթություններով։ Նվիրեք ձեր աշխատանքին օրը և բիզնեսին։ Միայն բարդ և լուրջ որոշումներ այսօր մի կայացրեք։ Մերկուրին այսօր հովանավորում է առևտրով զբաղվողներին, ապրանքների գնման կամ վաճառքի հետ կապված ցանկացած գործողություն հաջող և շահավետ կլինի։ Այսօրը ուսանողները նաև դպրոցականները հեշտությամբ կկատարեն բոլոր առաջադրանքները և կստանան գերազանց գնահատականներ։ Օրվա բացասական կողմը դա այն ժամանակն է, երբ մարդը գերագնահատում է իր ուժերը։ Սա ամեն չորեքշաբթի օրվա մասին է խոսքը։ Եվ կարող է չափազանց շատ պարտականություններ ընդունել, մտածելով, որ հեշտությամբ կարող է գլուխ հանել դրանցից։ Ամեն չորեքշաբթի օրը պետք է շատ ուշադիր հետևել սեփական խոսքերին, որոշումներին և գործողություններին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։